Իմ մոտ վերջին շրջանում տպավորություն ա, որ մենք Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ հարաբերությունները արդեն իսկ կարգավորել ենք։ Ընդհուպ Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված դեսպաններ եւ գործիչներ կան։ Թուրքիան եւ Ադրբեջանը առաջնահերթություն են տվել Յան ազգանուն կրողներին որոշ, եւ այդ մարդիկ Հայաստանի Հանրապետությունում զբաղված են հիմնականում ադրբեջանա-թուրքական թեզեր, տերմինոլոգիայից վերցված ինչ-որ բառեր հանրային քննարկումների տիրույթ բերելով։ Վառ օրինակ, Միացյալ Նահանգներում ստորագրված փաստաթուղթը ներկայացվում է իբրև կապիտուլյացիոն փաստաթուղթ։ Առնվազն պետք է ուղեղի մենինգիտ ունենաս, տառապես լուրջ որևէ տրավմա տարած լինես, գլխի հետ կապված, չգիտեմ, փոքր ժամանակ աթոռից ընկած լինես, ի ծնե ինչ որ խնդիրներ ունենաս, որ առավել եւս դիվանագիտական կրթություն ունեցող մարդը դա թերթի, ամեն կետի տակ տեսնի փոխադարձության սկզբունքը եւ դա ներկայացնի որպես կապիտուլյացիոն, չգիտեմ, որ ժանրից է։ Անգամ հանրապետության երրորդ նախագահ կոչվածը, գերագույն գլխավոր մերժվածը, սա ներկայացնում է իբրև կապիտուլյացիոն փաստաթուղթ։